Իսկ այժմ պատկերացրեք այս պիսի մի իրավիճակ ՍԿՕ ծառայության բյուրոյում։ Մարիո, որը ձեզ։ Այսի ՍԿՕ ծառայության սերվիս է, այո։ Այո։ Չոր հայտարարություն էի գա, նս տպես անեյան։ Այո, ՍԿՕ ծառայությանը պահանջվում են երաժիշտներ, այո։ Այո, այդ հայտարարությունը իմ մեջ լայն արձագանք է գտել։ Այսինքն։ Այսինքն ես ուզում եմ այդ հայտարարությունով գամ։ Խնդրեմ, եկեք։ Գամ։ Խնդրեմ, եկեք։ Հեսա գամ։ Բարև կենթանի։ Բարև ու այսինքն։ Այսինքն դի ժիվի ոմ էլի եղբայր։ Եկել է գործի ընդունվեք։ Այս ՍԿՕ ծառայությունա, չէ՞։ Այո։ Ես ձեր ՍԿՕ խոնարհ ծառան ընկա։ Ձեր դեմքը ծանոթ եմ տեսել։ Նս ճիշտ է, չէ՞։ Նոր ընկեր բուկվալն եմ։ Մի րոպե առաջ Զանգել էի ախպեր։ Այդ դուք էիք։ Ես դեմդ կայնած ընկեր, առանց հեռախոս դաշը։ Ահա, վսյո, հիշեցի, հիշեցի։ Հիշեցի, չէ։ Եկել է գործի ընդունեք։ Այո, ցանկ գիտարով։ Մարշուտկով։ Վաբշե՞տ մենք դուդուկով էինք մարդ սպասում։ Արա ախպեր, լույս դուդուկով եք սպաս։ Դուդուկով, այո։ Բայց դիմը շեշտ եք թերթերում, անկեր ջան։ Իմ ամպամամ դի դուդուկով գա։ Ամպամամ դուդուկով, այո։ Դեպե սպասենք։ Սպասենք։ Աղբեր ես ամպամամ դի դուդուկով լնի։ Ուհա։ Դուդուկ դեմքով չի լնի։ Կլնի։ Կլնի ինգե։ Կլնի, իհարկե։ Դեպե սպասենք։ Սպասենք։ Արա ախպեր, ես չեմ կարի այդքան սպասեմ, ընկեր։ Ընկեր գիտարով չի լնի։ Ու պրինցիպի կլնի։ Կլնի։ Կլնի, կլնի։ Դեպե սպասենք։ Սպասենք։ Կարող է գիտարով գան, էլի ախպեր մի։ Չկա, ոչ մեկ։ Արանգեր ես այդքան չեմ կարա սպասեմ, բեր ես իմ անելիքը անեմ գնամ, էլի։ Եկեք, լավ, եկեք տեսնենք ինչ եք կարում անել։ Եսի որտե՞ կարամ դնեմ։ Ոնց չեք նվագելու գիտարով։ Ես չես մանը չեմ անում, ընկեր ջան։ Բա ինչ եք բերես գիտարը։ Եսի մաշուկի մեջ մեկը ասես պահի։ Պահեցի ինձ։ Լավ, ինչ եք երկելու։ Ես երկում եմ ՍԿՕ երկերա, չէ՞ պետ։ Այո։ Հա, ես երկում եմ էստրադային։ Էստրադային ինչ ՍԿՕ։ Հայկական էստրադային։ Ա, այդ ուրիշ։ Օկե։ Լավ, փորձենք։ Խնդրեմ։ Գերոր խնդրեմ, ես չես սպարկե, աչքերդ փակես ու սառես։ Նո, հաշվեք ստեղ մեկը պարկած է տենց, կամ ստեղ։ Կամ ստեղ։ Որյան աշ էլ, ես չփրամ բախնամ։ Խոսքի դեմ, հա։ Որ տեսնեք, ստեղ։ Դու հերացար գնացիր, սակայն ոչինչ չասացու է։ Ստոպ, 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 չի կարա սենց բան լինի, ինչ եք անում, տխրություն առանց ատել, ինչ եք երկում։ Առանց ատել տխուրա, չէ։ Իհարկե, շատ։ Մի քիչ ավելի ավա ոնց որ զբադրի անենք, էլի մանուշական։ Ինչ ուրախ ՍԿՕ երկ, չէ։ Ուրախ ՍԿՕ։ Հա։ Մեզ երևախուց անցել է, սրտի կտքարացել է։ Սինիկ բաներ եք պատրաստվում երկեք։ Դի ոնց որ պրոբլեմներ կունենաք։ Նիկացիա, ոչ։
Ապա ինչ որ անվանական կարող է խոսքի անվանական անենք։ Նու փորձենք։ Դայանա, սիրունի աղջիկ էիր։ Ինչեր լավ չես։ Չէ, հա։ Կարող է որ խոսքի ասենք, կարող է անգուսալ ասենք սիրված մի անձնավորություն եղել։ Ու տղա։ Ահա, տղա է, դի հաշվի չի առել։ Լավ կարող ասենք խոսքի սիրուց բխած մեկն է հեռանում կյանքից։ Արի սիրո հողի վրա էլ է մի բան ինչ որ։ Ծաղկած աշտում սառած քթայիմ յարին։ Ապե։ Ինգեր գնա էլի ցավը տանեմ, քանի մարդ չեք է գնա ստեղից։ Կարող ա ինչ-ի վերջմել լսեր այդ օրգայի եզրակացությունների տարատեսակ։ Լավ լսենք միջը, վերջենք որտեղ տարբեր է էլի իմ ասենք ռեպենտուար անգեր լսիմ։ Միլիոն, միլիոն, միլիոն Ալի Խրոս։ Ու ինչ։ Միլիոն ընկեր, զույգ ծաղիկներա միլիոն ապը։ Բրավո, բրավո։ Մեր կլիենտները ռուսերեն չեն հասկանում ցավոք սրտի։ Լուրջ ես ասում։ Այդպես բամ պիտի ասենք որ մի անգամից ջոգ են, չէ՞ որ էդի սկո հենց մասինա, չէ՞։ Սարի թաղում։ Սարի թաղում։ Ու ինչ։ Թաղում ընկեր։ Ունես էլի բան։ Ունեմ ապեր։ Խաչիկը, վաչիկը, լաչիկը, պսակով մաշտի դեմ իսկերտան։ Ակ, ստոպ, աղբերս, ստոպ, ընգեր ճան։ Ես երկը 100% չես կարա երկես։ Խի որ։ Որտեղ ես երկը հենց երկեցի սաղ պարելու եմ։ Ամեն ժետի պետ չի, ավոս։ Չէ, 100% չէ։ Շաբաշի տեղ չանենք, հա� Ապեր բայց ինչա տարիքային համանապակում չճանաչող մի երկ առաջարկեմ քեզ։ Էդ էլ փորձի։ Մանուկներ դուք հավաքվեք, զանգակներն են ողանջում, թողեք, թողեք հարազատները դեմիս մոտենան։ Ախպերս։ Ախպերս մի հատ սկո երկա որ կարամ երկեմ։ Հլը։ Պատրոն դաշը սկապել են պապախը սու։ Մի րոպե հլը։ Որն է սրա սկոն։ Էպա մեռանք էդի լսելով ընկեր որովհետև։ Գնա էլի բրատ, գնա։ Ես կոտեղը չի։ Դու պրոստի իմ հանդիսատեսին չգիտես, էլի սենց դու հիմա քո եզրակացություններն ես անում ստեղ։ Ո՞վ է քո հանդիսատեսը։ Ո՞նց ով այ մանսատեսը։ Ես լուրջ սկո ծառայություն, ստեղ ես ինչ լուրջ մարդիկ են մեռնում գալիս։ Դու գգաս իմ հանդիսատեսին կլսես կիմանաս ով այ հանդիսատեսը։ Իմ համերգներին արի պրոստի։ Որտեղ է համերգները։ Թող մախի գերեզման։ Գգաս ընդե իրեքի։ Գալի։ Շնորհակալություն բոլորիդ, մենք հանդիպենք ուղիղ մեկ շաբաթի շանթի եթերում։ Հիշեք, մենք Ադնա Կլասիկում չկանք։